Dear Barakasta, vandaag in deze mooie kerkzaal van Armeense Stichting Anim wordt herdacht aan onschuldige slachtoffers van Armeense genocide 1950. Als een dichter, als een Armeniër, zou ik niet onverschillig kunnen blijven over deze zeer pijnlijke en bloedrijke bladzijde van onze geschiedenis. Mijn Nederlands is niet perfect om zo precies mogelijk te kunnen vertellen al mijn gevoel over Armeense genocide. Daarom heb ik geprobeerd om zo goed mogelijk mijn gedachten over Armeense genocide te weergeven en natuurlijk in het Armeens voorlezen. Op 1915 was de christelijke wereld wel getuige van de grootste massamoord en blijft steeds gedogen. Alsof niks heeft gezien en gehoord. De rechtvaardigheid schaamt zich dood, want die wordt blijkbaar door Turken omgekocht. De ramp heeft de ogen van de wereld uitgehaald. Het leek alsof de wereld op verzoek van Turken blind was geworden. En toen hebben Turk-Ottomanen ervan geprofiteerd om Armeniërs uit de wereld definitief en spoorloos te verwijderen. Kan iemand door Ottomanen aan ons toegebrachte leed ooit voor betalen? Daar geloof ik niks. Maar om in de toekomst zulke wereldrampen te voorkomen, dient de Armeense genocide erkend te worden, zodat een ander volk nooit zo'n ramp gedwongen meemaakt. En zolang Turken blijven Armeense genocide te ontkennen, onder hun nagels is wel zichtbaar en te zien de bloedsporen van onschuldige Armeense slachtoffers. Dank jullie wel. Արգելի հայրենակիցներ, ինձ համար միանշանակ շատ ավելի դյուրին է ներկայացնել իմ այրենի լեզվով. Մոտ ժամանակներս ուզում եմ բոլորիդ ներկայացնել, որ մեր քանի հայ համայնքի և Սուրբ Կարապետ եկեղեցու անմիջական միջնորդությամբ և հովանավորչությամբ Հայաստանում լույս կտեսնի եղևնի 100-ամյակին նվիրված «Մեր Արյան Անջիջը» պոեմիս։ Եվ հուսով եմ ոչ ժամանակներս ունենանք առիթը թե գինեցոն նշելու և թե ընտերձողի, հոլանդահայ ընտերձողի տատին ազնելու մեր Արյանը շատ այգին նվիրված պոեմ։ Եվ ես ուզում եմ այդ պոեմի վերաբերյալ երկու հատվածներ ճիճեր ձեզ համար արտասանել։ Ճիճ նախ երկրորդը։ 100 տարի առաջ Իսուսը հայ էր, և 1.5 միլիոն առաքյալ ուներ, դերսորը կարծես նոր Գողգոթա էր, որ Արյանց ազգին Արյան պիտ լցվեր. Հենց ի սկզբանե աղոթքը հայ էր, որ Աստծո շուրթից պիտ եշխիր ծորար, իսկ հայոց ազգը Քրիստոսին վայել, ցավերի ներքո պիտ լռեր, տոկար. Աշխարհի հայտին ժպիտը խայց էր, որի թիկունքում կացին էին չոճում, Թուրքիոմը ծավանչ հայկական հարցը ուներ գետ մեկնություն, գետ բնաճնջում, ուղիղ դար առաջ Արյունը հայ էր, և մեր ազգանվան վերջնատարերով Արարսը, Արյան, գետ պիտի կոչվեր ապրիլը կրվեր եղեռնակրով, դարի շուրթերի հայի Արյունն է վաղուց ներկածել, աշխարհի քուքին դերտերոպում է դարավետ ցավը, մեր 100-ամյակ կսկիցն անկատար
անեցք է դարձել ուղված աշխարհին, որ նախընտրում է թուրքական դավը, անտարբերության դարանեն ժպիտ աշխարհապուկի, անխոս վտաներ թվացյալ ուժեր շայկան խուլեր, դիվանագետներ ձեռնալվացման պիղծ իսակարգի, ուղիղ մեկ տար է բազմազգ աշխարհը թուրքիոպատվերով ձայնալարել է կարծես տեղազել, ուղիղ մեկ տար է այլ այս աշխարհը երկորի նման ոչինչ չգիտի, կարծես չի եղել, երբ 15 թվին 5-րդ օվկիանը թուրքը բերեց, հայ այունով օվկիանն այդ եղեց, խեղտամա արեց առաջնեք ազգի Հիսուսի որդի, ճիչ մայրամակատի, Արարատի կրծքերում մայրամակատ նրաց, Կոմիտասի դին կրկած Հիսուս Քրիստոսն է ողբում, հրեշտակներն էի ողբում, որ տված կարնան մահը, Արնա ծաղոտքի ծավով, խաչն էր կուրս միշտ ծվատում, թուրքյո կամտի մսկիտում ծիսակարգ էր դիվային, հայոց այրումն էի վատում, որ ընծայեին ալլային, ոչ կյավում այդ հայ կոչված տեղ գտնեշ կարմիշ կրկում, իբրև մի ասք հորինված, որ լինում է կետ հեկյատում, իսկ այդ պային Եվրոպան կացնի ճպիտ էր տաշում և բամբակով հավելում, ոչ իշտ համր ձևանար, որ լրելով ոչ ժղտի, ոչ էլ եղացն են դումին, ինչ կարիմ կար անում հայիտ, կործնել թանք թուրկյայն, թուրկն էր գիտեր օգտվել, եղերնածոր այդ ժպտից, ալլավով էլ երշտվել, բնաջնջել հայազգին, Արարատի կրծքերում մայրամակատն էր արնել, հայ Հիսուսի ձեռքերում առաջնեք ազգներ, հանգչում, շնորհակալություն։